Այսօր մենք կփորձարկենք Takis։ Ալո, այս երկու չիպսիկների համար ես վճարել եմ հատը 1390 դրամ։ Օ, առաջինը կսկսենք չիլիի և պանրի համով Takis-ից։ Մի անգամ ինձ կծվի հոտը տվեց։ Итак, пробуем։ Մի հատ է։ Ունի շատ թեթև արտահայտված կծվություն ու միանգամից պանրի համն է գալիս։ Պանիրն էլ ոնց որ հենց պանրային սոուս լինի։ Սա կարելի է գնահատել 10-ից 9։ Հաջորդը կփորձենք չիլի լայմը։ Ընդհանրապես բոլոր չիպսերի մեջ չիլի լայմ համը իմ ֆավորիտն է։ Դատելով իրա հոտից, мне крышка։ Пробуем։ Ой։ Բայց լավն է։ Սկզբում զգում ես ահավոր կծվություն, հետո լայմի թթվությունը։ Շատ լավն է, ուղղակի եթե տենց շատ կծու չեք սիրում, չարժի փորձել։ Չիլի լայմով Takis-ը բնականաբար ես կգնահատեմ 10-ից լիմոն։ Շատ լավն էր։ Իսկ ձեզ շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք։ Հետևեք ինձ, որ չկորցնեք, մեկ էլ կարող եք կոմենտներում գրել, թե հաջորդ անգամ ինչ փորձարկենք։